Բայց դուք մենակ չեք, ՀՌՀ մեկայլ անդամ Բանաստեղծ Հակոբ Մովսեսը, որը այս ամբյունից եթերը մաքրելու, հանրային համերաշխության, չեզոքության, բարձր մեծ-մեծ արժեքներից էր խոսում, դարձյալ վերածվել է ԿՊ-յական վստահված անձի և դարձյալ ՀՄԿ-ի եթերում քաղաքական հաղորդման շրջանակներում հայտարարում է, կարծես թե նա ընտրական արշավի է դուրս եկել. Եթե այսօր իշխանությունները տապալվեն, մեր երկիրը կվերածվի դժոխքի։ Անհերքելի է, դուք ՀՌՀ-ում եք, որովհետև հավատարում եք օրվա իշխանությանը։ ՀՌՀ-ի մեկ այլ անդամ Հասմիկ Հակոբյանը ևս հանդուրժողականության և զսպվածության մաստր կլաս է ցույց տալիս։ Նա հայտնի է որպես մի խմբագիր, ով Գրանիշ Կայքեջից հայտարարությամբ հեռացրել է ոչ իշխանական գրողներին։ Հայտարարություն։ Իդեպ, պարոն Հակոբյան, դուք կարծես թե